Հավնով կամ Հայաստանի Հանրապետության կորցանում, ամեն մի արձանի մեկ պատասը։ Նախորդ ֆիլմը խոսեց այն մասին, թե ինչ է իրենից ներկայացնում ադրբեջանական գազը, ինչ է համար է դե անհրաժեշտ Եվրոպային և Եվրոպան ինչ է լրում Հայաստանի հարցով և ընդհանրապես 20 թվականին և այլն։ Ամեն մեկը մտածում է իր շահի համար, և այստեղ, եթե մենք ճիշտը մտածենք, բոլորն էլ ճիշտ են։ Մենք ենք այստեղ սխալ, քանի որ ունեցել ենք լկտի ոչ հայ ղեկավարներ, որոնք երկիրը տարել են կործանման։ Եվ ստանալով փաստաթղթերը Իվան Իվանովիչից փաստարկներ, ամբողջ փաստաթղթային պակետը, որը չենք ներկայացնի, հետագայում կներկայացվի, քանի որ դեռ Պուտինը կարող է շատ մարդկանց պատժել, ամեն ինչ թղթի վրա պարզ երևում է, թե ինչ է կատարվել իրականում։ Այստեղ ներկայացված է մինչև 2013 թվականը աշխարհում որ երկրներն են ավելի շատ հարուստ գազը։ Եվ դրանց թվում են նաև Ռուսաստանը և Ադրբեջանը, մի քիչ ավելի քիչ ունի նաև Թուրքմենիան։ Ինչ է այստեղ կատարվել։ Նախորդ ֆիլմում նշվեց, որ ֆրանսիական Տոտալը գտել է 2 արկանի Կասպիսցովի տակը գազ, որը մեծ քանակություններ է, այսպիսով տարածաշրջանում Ռուսաստանից հետո երկրորդը դա Իրանն է, երրորդը Ադրբեջանը, չորրորդը Թուրքմենիան։ Բայց մինչև այդ ինչ էր կատարվում և մինչ այդ ամենը քննարկենք, այն ամենը ինչ տեղի ունեցավ։ 2002 թվականից սկսած Ալիևին սկսեցին ամերիկյան և ֆրանսիական կամպանիաները մեծ հնարավորություն տալ, որպեսզի այդ ամենը նրանք անեն և օգտագործեն իրենք, պայմանավորվածությունը այդպիսին է եղել։ Եվ այդ մասին, երբ որ Ռուսաստանը զգաց, որ արևմուտքը խաղացել է իր խաղը Ռուսաստանին թույլացնելով, այժմ երես է թեկում։ Եվ ինչպես գիտենք, որ նաև Պուտինը, եթե մենք դիտարկում ենք այս անձնավորություններին, ապա ամենից ճշգրիտ գնահատականը կարելի է տալ, երբ որ մեկ մասշտաբի բերվի բոլորի մոտ այս չափը, և այդ դեպքում ականջի ձևն ու չափը, ականջի շեղվածությունը, թե ինչ աստիճանի է պարկած դեպի գլխի կողմը, այդ դեպքում կհասկանանք, որ այս բոլոր մարդիկը տարբեր մարդիկ են, և այստեղ Ռուսաստանում ինչ-որ մեկն է հսկում, որը կատարում է հայերիս նկատմամբ ամենադաժան և ամենասարսափելի քայլը, քան կատարել են անգլիացի և թուրքերը իրենց բոլոր արշավանքների ընթացքում, և այսօր Հայաստանին դնելով այդպիսի ծանր իրավիճակի մեջ, դնելով նաև խամբաճիկներին, Հայաստանը տանում են կործանման։ Եվ այս ժամանակ Պուտին Ալիև հանդիպման ժամանակ արդեն Ալիևի թևերի տակ փափուկ բարձ էր դրվել, և այդ Մադրիդյան և այլն և վերջում Լավրովյան պլանները, այդ ամբողջը Ալիևի ցանկությունն էր, որը Մոսկվան կատարում է։ Այստեղ ինչն է նպատակը, եթե մենք այստեղ դիտարկում ենք նաև Քոչարյանին ու Մուդովին, ապա տեսնում ենք, որ Քոչարյանը մինչև 2007 թվականը շատ ուրախ էր եղել, և հենց այդ ժամանակ արդեն 8-ի սկզբին նա ոչ թե իր մանկլավիկին դրեց, այլ անմիջապես հանձնեց Սերժ Նարիմանովին, որպեսզի Սերժ Նարիմանովը ստանար այդ ցնցումը Պուտինից, այսինքն Լավրովյան պլանը, և նա իր խոշոր գործարաններ և բանկերը Նարիմանովի հետ կնքելով պայմանագիր, որ կմնա իրեն, իսկ Նարիմանովը նույնպես կունենա պայատեր, մարտի 1-ով գիտենք, որ Նարիմանովին սարքեց իր փոխնակը։ Բայց Նարիմանովը 2008 թվականին նստելով հասկացավ, որ իրեն Ռոբերտ Մուդովը կցել է,
և նա ձգեց իր 10 տարին այնպես, որ կարողացավ 10 տարիների ժամանակ և նյութեր ավակել և Լևոնից, և նույնիսկ Պուտինից, Լրիվ Իվանը Իվանովիչի փաստաթղթերում ամեն ինչ նշված է, և ամենից տակտիկական և ամենից սարսափելի և ալիբի ունեցողը դա Նարիմանովն է, և Նարիմանովը փայլուն ձևով իշխանությունը հանձնելով այս ոչխարին, որը մի քանի միլիարդ դոլարի համար ինչ տարբերություն ունենաս թե չունենաս, կյանքդ արդեն ոչնչացված է, գնաց այդ քայլին և վերցրեց ամբողջ մեղքը իր վրա, որը նաև Լևոնի ցանկությունն էր, որպեսզի Հայաստանը վերանա, և այստեղ ռուսները, քանի որ Իվանովիչի փաստաթղթերում և Սակալովի փաստաթղթերում նշվում է, որ այս բոլորը նախատեսված էր դեռ 98-ական թվականներից սկսած, իսկ 92-93 թվականներին գիտեին, որ արդեն կոսմոսից, Ռոսկոսմոսը դիտարկել էր, որ Ադրբեջանում կա այդ ամենը, լռում էին, մինչև ֆրանսիացի կա այդ ամենը հայտնաբերեցին. Եվ այստեղ ինչ են ցանկանում այժմ կատարել և աղավնում և մնացածի հարցը ինչում է կայանում. Նախ Բաքու Ջերյանը նաև թուրքմենական գազը պետք է գար և Վրաստանով այսպիսով, որից հետո տեղափոխել Եվրոպա, մյուսը գալիս էր այստեղ և Նովորոսիյսկ էր հասնում, երրորդը դեպի միջերկրական ծով, և վերջապես Ադրբեջանին, երբ որ Ֆրանսիա, Անգլիա տվեցին նաև Ամերիկան մեծ թևեր, նա այդ ամենը կատարեց Թուրքիայով. Եվ այստեղ ինչ է կատարվում, ինչու այդպես այդ ամենը գնաց հենց այդ ժամանակներում. Եթե մենք դիտարկում ենք, ապա այստեղ մեր տարածաշրջանում համար առաջինը դա գազի հումքի տեսակետից Ռուսաստանն է, համար երկրորդը Իրանն է, համար երրորդը այժմ դարձավ Ադրբեջանը, և համար չորրորդը դա Թուրքմենիան է։ Եվ ինչեր Պուտինին և Ռուսաստանին անհրաժեշտ, որպեսի այս քայլերը տեղի ունենա և Հայաստանին ոչնչացնեն, չէ որ ռուսական զենքի մեծ մասը նաև հայերը և իրենք ռուսներն էլ լավ գիտեն, ոչ հայ անազգանունով նաև հայերն են արտադրում այդ ամենը, ինչի այդ ամենը այդպես կատարվեց։ Նախ մենք հիշենք 14 թվականին Ղրիմը վերցրեցին ռուսները, և նաև դնելով իրենց մարդուն Յանուկովիչին հետագայում հանեցին, այս ամենը այս պատերազմների և այս ամենի պատճառն է։ Նախ Պուտինը կատարելով տերերի հրահանգը, 43-ի հրահանգը, նա իբր Ուկրաինան է ոչնչացնում, Ուկրաինան Ռուսաստանը, և միևնույն ժամանակ Ռուսաստանը այժմ լինելով պատժամիջոցների տակ, ինչ են ցանկանում կատարել ռուսները, ինչու Ալիևին այդքան մեծ հնարավորություններ տվեցին, ինչ են ցանկանում. Թուրքմենական գազը գնում է Ռուսաստան և Ռուսաստանով դեպի Եվրոպա, և միևնույն ժամանակ այս ճանապարհով, բայց այժմ ուկրաինական պատերազմից հետո այս ամենը ոչ մեկը չի կատարվի, քանի որ այդ դեպքում կպատժվի նաև Թուրքմենիան, կպատժվի Ադրբեջանը, իսկ Ադրբեջանին հարկավոր է, հայկական որքան հող հարկավոր է, այդքանը տալիս է, և ինչ են ցանկանում կատարել ռուսները, և այստեղ Էրդողան, Ալիև խաղում են նաև իրենց խաղը, որը դա Էրդողանի խաղն է ստեղծել մեծ թուրանը։ Ռուսաստանից գազը այս ճանապարով պետք է գա և այսպես անցնի դեպի Թուրքիա, գնա Թուրքիա, և Թուրքիայից Եվրոպա, բայց այստեղ ինչ են նաև ցանկանում անել, այստեղ կտրում են Իրանի հնարավորությունը, որպեսի համար երկրորդ
газы, չներխուժի Եվրոպա, եթե ներխուժի Իրանը ամբողջությամբ Եվրոպային 10 տարի իր Եվրոպայի պահանջները կկատարի։ Իրանին այս ճանապարհը կտրելով, այս ամենը միացնելով Ադրբեջանին եւ այսպիսով այս ձևով անցնելով գազամուղը, ոչ թե Թուրքմենիան, որը Եվրոպայի հետ կնքել է պայմանագիր, Թուրքմենիանը իր գազը մատակարելու է նաև Ռուսաստանը, Ադրբեջանը ավելի քիչ, եթե հարաբերության վերցնենք, առաջին համար ուղարկելու է Ռուսաստանը իր գազը, երկրորդ համար ուղարկելու է Ադրբեջանը, իսկ երրորդ համար Թուրքմենիան է ուղարկելու իր գազը։ Դրա համար նաև Ղազախստանի վրա կատարեցին հարձակում, հակառակ դեպքում այսպեսով է, այսպես է գալու այդ ամենը, կամ այս ճանապարհով գալու եւ նորից հետե վերադառնալու Եվրոպա, Ռուսաստանին այս պատժամիջոցներից փրկելու։ Ռուսաստանը, Պուտինը, կատարելով տերերի հրահանգը, որը դա միայն մեկ մարդ չէ, դա մի ամբողջ ռուսական կազմակերպություն է, որոնք լուսնազանդ կատարում են և տերերի հրահանգը, և նաև իրենցը, ինչ են կատարում այստեղ, ինչն է հիմնական նպատակը, այստեղ դարձնում են այսպես. Եթե մենք վերցնում ենք այս ամենը, ապա սա Ադրբեջանի հետ միասին Ռուսաստան, Թուրքմենիա, այս ամբողջը վերցնելով իրեն ձեռքը և Ուկրաինային դնելով, Ուկրաինային վերցնելով, եթե Ուկրաինան չհաջողվի վերցնել, ապա այս ձևով բոլորին դնել այնպիսի իրավիճակում, քանի որ այստեղ Սիրիայի հարցերը փակեցին, այս ճանապարհով գազը չի գա, միայն Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքմենիա կարողանան վաճառել գազը եվրոպական երկրներին, հիմնականում վերին ճանապարհով, այսպես ծովով, դեպի Գերմանիա և դեպի Անգլիա, ռուսները վաճառում են մինչ օրս և նորմալ ավելի շատ, քան վաճառում էին մինչ այդ, այստեղ մնում են այն երկրները, Ֆրանսիան, Իսպանիան, Իտալիան, խոշոր երկրներից, Լեհաստան և այլն, որոնց համար կարևոր է այս հարավային ճանապարհը, Հունաստան և այլն, դրա համար այս հարավային ճանապարհով նրանք տալով գազը այս երկրներին, նաև այսպես այս սրանց, Ադրբեջանին և Թուրքիային, Եվրոմիություն և այլն տվել են մեծ հնարավորություններ և ձայները կտրել են, և նրանց համար նույնպես նշանակություն չունի Ամերիկայի մի պա հետևը համբուրելուց հետո, նրանց համար նույնպես նշանակություն չունի այս ամենը, ինչ կատարում են, բայց այստեղ նաև անգլոսաքսերի համար կատարվում է մի մեծ սարսափելի հարց, եթե սրանք միավորվում են և ենտեղ Պակիստան և այլն այս կողմում, և վերցնելով նաև այս թերակազին, արաբական թերակազին, արդեն դառնում են միակ տերը դրա։ Այս ծրագիրը ըստ Իվան Իվանովիչի, ինչպես հին ժամանակներում Տիգրան Մեծներ ցանկանում դա կատարել, և Տիգրան Մեծի նաև նշումներում կա, որ ով տիրանա այս երկրներին, որտեղ ամենից շատ նավթն ու գազն է, ապա նա աշխարհը կտիրի։ Դրա համար այսօր և ռուսները, և թուրքերը կատարում են անգլոսաքսերի հրամանները, բայց միևնույն ժամանակ փորձում են նրան շրջանցել և այդ ամենը վերցնելով իրեն ձեռքը ստիպեն աշխարհին, որպեսզի աշխարհը կատարի իրենց հրահանգները։ Քանի որ, ինչպես գիտենք, ամենասարսափելին դա ցուրտն է, հետո սովը, նոր երրորդ տեղում է պատերազմները, և արհեստական ցուրտ բերում են արդեն այս տարի Եվրոպային, և գները կրկնապատիկ, քառապատիկ աճել և աճելու են Եվրոպայում և նավթի գինը և գազի գինը։
դրամար այս խաղում մենք պարտված ենք, բայց կարող ենք մենք այս խաղից նորմալ դուրս գալ, եթե այդ ժամանակ մենք թեքենք եւ Ռուսաստանի վրա եւ Նիկոլի վրա, Նիկոլին դուրս շպրտելով դնելով իրական հայկական ուժ, եւ որը Իրանի համար միակ այս ճանապարհը ապահովենք մենք, եւ Իրանը մտնելով եվրոպական շուկա արդեն նա միանգամից ոչնչացնում է եւ Ադրբեջանին եւ Ռուսաստանին։ Եթե մենք Զանգեզուրը չենք պահում եւ տալիս ենք ռուսներին, ռուսները տալիս են թուրքերին, ապա ինչպես նախորդ ֆիլմում նշեցի, այս ճանապարհով են գազնու նավթը տանելու, որպեսզի Ռուսաստանը հարձակվելով, նախ Ռուսաստանը Վրաստանի վրա, Վրաստանին է ոչնչացնում, հետագայում Վրաստանին Հայաստանի հետ տալիս է թուրքերին, եւ Ռուսաստան որքան էլ կմնա, Պուտին այդ մաֆիան իրենց նավթն ու գազը նորից այս ճանապարհով կվաճառեն, նրանց հարկավոր է այդ ամենը, դրա համար Հայաստանի ղեկավարները ոչինչ չեն կատարում, եւ միակ տարբերակը, ինչպես Աղավնոն է, այնպես էլ շատ բնակավայրեր Հայաստանից կբնաճնջվեն եւ Հայաստանի պոչը կխուզեն, կթողնեն վերևի մասը մի փոքր կտոր, եթե մենք այս պահին չփորձենք կատարել նա, որը մեզ համար կենսական նշանակություն ունեցող հարց է։ Եվ դրա համար օր առաջ եւ թեկուս հենց Նիկոլը եւ Նիկոլի տերեր Լևոն, Սերժ, Ռոբերտ եւ բոլորը պետք է հետ կանգնեն, քանի որ այս խաղով Պուտինը գցել է իրենց, գցում է Հայաստանին, եւ նշանակություն չունի, օրինակի համար, եթե մենք այստեղ վերցնում ենք Նարիմանովին, Նարիմանովը ինչ ազգի, ջհուդ է թե հայ, նշանակություն չունի, Նարիմանովը մի երկրի տեր էր, որտեղ հանգիստ վայելում եւ հարգանքեր վայելում որոշ շրջանակների կողմում, կողմից որոշ շրջանակներում անիծում եւ Չիբուրաշկային ասում, եւ այդպիսով եւ ինքը եւ իր ընտանիքը ապրում էր, նրա համար Հայաստան Արցախը մնալով եւ ինքը Հայաստանի ղեկավար ավելի էր ձեռք տալիս, քան այսօր, եթե լինի միլիարդատեր եւ փախչի Ամերիկա կամ որևէ այլ երկիր, եթե մենք ճիշտ տեսակետից գնահատենք, նույնը նաև Ռոբերտ Ումուդովը եւ այլն։ Եվ դրա համար այստեղ ամենակարևոր հարցն է, որ այս բոլորը հասկանալով, որ իրենց վերջը եկել է, եւ միավորվելով թեկուս Նիկոլին հանելով, տնելով այն ուժերին, որոնք կբարձրացնեն Սևրի պայմանագիրը, Վիլսոնյան Հայաստանի հարցը, եւ այդպիսով նաեւ ոչ չկանգնած ազգին ոչ ոք էլ չի փորձում փրկել, եւ այդ դեպքում Իրանը մեզ բավական է, եւ մի փոքր Ամերիկայից հեռախոսազանգ Էրդողանին եւ Ալիևին, որպեսզի Հայաստանը մնա եւ Հայաստանը Իրանի գազը մատակարարի այս ճանապարհով, մինչ այդ Պուտինի հետ պետք է եւ Ռուսաստանի հետ պետք է խզել բոլոր կապերը, որքան էլ մենք մտածենք որևէ ցանկացած ժամանակում, որ իրական այս ամբողջ սանկ հայկական հողեր են, Բուլղարիա, Ռումինիա, Հունաստանի կեսը, Իտալիա, Ֆրանսիայի հարավային մասը, Իսպանիա, սրանք բոլորը եւ աֆրիկական վերին երեք հանրապետությունները, նույնպես դրանք բոլորը հայկական հողեր են, այսօր դարձնելով մի փոքրիկ հողակտոր, եւ այս փոքրիկ հողակտորն էլ մեզնից վերցնելով, դարձնելով կնչու, դա արդեն ոչ թե անգլոսաքսերի կամ որևէ ուժի, դա հենց Մոսկվա, Թուրքիա այդ հարաբերության եւ իշխողը լինելով նավթային, գազային եվրոպական, եվրասիական մասում նրանց երազանքն է, քանի որ երկուսն էլ քոչվոր ցեղեր լինելով
Ուրալից այն կողմից գալով այստեղ փորձում են ամեն ինչ վերցնել իրեն ձեռքը, դա հասկանալի, նրանց էլ մեղադրելի չէ, բայց մենք պետք է կատարենք մեր քայլը, ոչ թե հարմարվենք նրանց քայլերի. Այսքանը և լավ կլինի, որ ազգը իրոք այս օրերին ընդհանրապես ոտքի կանգնի. Եթե ոտքի չկանգնենք, և այն, որ անդադ խոսում են տարբեր բաներից, ես այս եմ, ես այն եմ, մենք ես են կարել, մենք եսպես կարանք անել, ոչինչ էլ չեք կարող անել. Միակ հարցը այստեղ, պետք է միավորվել, միակ բռունց կդառնալ, քանի որ աշխարհում, Թուրքիայում ոչ թե 10 միլիոն, 17 միլիոն հայկա, որոնց մեծ մասը նաև քրդական անուն ազգանունով են, նրանք էլ պետք է այդ Բաքու ջերյանը ոչնչացնեն, Վրաստանում էլ պետք է ոչնչացնեն, թեկուզ Ադրբեջանում Թալիշներ լեզգիներ, նրանք էլ պետք է դա ոչնչացնեն, քանի որ դա վերաբերվում է նաև իրենց, ստրկություն է լինելու և վրացիների համար, և Իրանի համար դա ամենավատթարագույն տարբերակն է առանց Հայաստանի, Վրաստանի կապի, և միևնույն ժամանակ Թալիշներ լեզգիներ, նաև այստեղ քրդեր, Թուրքիայի քրդեր, որոնք հայ են իրականում մեծ մասը, բոլորի համար դա ամենասարսափելի տարբերակն է, նույն ժամանակ արդեն Չեչնիա, Դաղաստան և այլն այս Օսետիա, այս հանրապետությունները, որոնք Ռուսաստանի հարավային մասում են գտնում։ Դրա համար այս բոլորը պետք է նաև կոորդինացնել, հասկանալ և պարզ հասկանալ, որ այս խաղը կրկնակի խաղ է, մեկ խաղում են իբր ցույց են տալիս տերերին, որ Ռուսաստանն է թուլանում և նաև Ուկրաինան, քանի որ անգլոսաքսերին պետք է թույլ Ռուսաստան և Ուկրաինա, և միևնույն ժամանակ Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան, Թուրքմենիա, նաև Ղազախստանին, որը հնարավոր չէ այժմ, քաշեն, նաև կքաշեն Պակիստան և դառնում է նավթագազային խոշոր տիրույթ, որոնք կարող են իրենց կամքը թելադրել, թե պետ անգլոսաքսերը ցանկացած պահի կարող են նրանց ոչնչացնել, բայց այստեղ հարցը նաև, որ անգլոսաքսերը նաև հասկանում են այս կրկնակի խաղի իմաստը, և մենք պետք է փորձենք հասկանալ և շահել այս ամենում մեր խաղը, այսքան։